Երկիչ Թաթա Սիմոնյանն այն հայտնիների թվին է պատկանում, ովքեր իրենց անձնական կյանքից շատ մանրամասներ չեն ներկայացնում հանրությանը։ Նրա ընտանիքից, կնոջից և երեխաներից շատ քիչ լուսանկարներ կարելի է գտնել համացանցում։ Երկչի կնոջ անունը Գոհար է, զույգը միասին է արդեն 28 տարուց ավել։ Համացանցում տարածված տեղեկությունների համաձայն երկիչը կնոջը նվիրած տողեր ունի։ Ֆայտոն երգում անհամար զարդերի մեջ ամենալավը դու ես, թանկագինս, դու իմ Գոհարն ես։ Այս տողերը նվիրված են վերջինիս կնոջը։ Իր հարցազրույցն այս մեկի ժամանակ այն հարցին, որ 28 տարի է ամուսնացած եք, բավականին երկար ժամանակ է, որն է երկարատև ու հաջողակ ամուսնություն ունենալու գրավականը, երկիչը պատասխանել էր հետևյալ կերպ. Սերն ու հարգանքը, պատասխանատվությունը Աստծո առաջ։ Ես պատասխան եմ տալու Աստծո առաջ, որովհետև եկեղեցում ասել եմ, որ ամեն ինչին տեր եմ։ Չգիտեմ, սխալվել եմ թե ոչ, ամենայն դեպս խոստացել եմ Աստծո առաջ և դրա համար պիտի պատասխան տամ մինչև կյանքիս վերջ, ասել է երկիչը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։